Բարև ձեզ, տիկին Անդրեասյան, նախ Բարև ձեզ, ես էլ եմ շնորհավորում, շնորհակալություն։ Ես ուզում եմ, որ մենք իսկապես այսօր գիտակցենք, թե ինչ կարևոր է Հայաստանի Հանրապետությունը յուրաքանչյուրիս համար և մեր ջանքը դնենք յուրաքանչյուրս մեր պետության զարգացման ու հզորացման ուղղությամբ։ Տիկին Անդրեասյան, քննադատություններ կան, որ զորահանդեսը արվում է ՔՊ-ի նախընտրական վարկանիշը բարձրացնելու համար և պարտված բանակը զորահանդես թերևս չի անում, նման կարծիքներ են հնչում։ Բացարձակապես չեմ կիսում այդ կարծիքները, ես կարծում եմ, որ մայիսի 28-ը Հանրապետության օրը մեր կարևորագույն տոներից մեկն է և մենք այն պատշաճ տոնելու և դա իսկապես մեր պետության զարգացման տրամաբանության մեջ դնելու կարիք ունենք և այսօր կարծում եմ ընտրված ձևաչափը ճիշտ է։ Շնորհակալություն։